sasın. Pastazlonis bez boronis kiantavet, şuş tavet, zirço jamanak hakatsvet, jamanak leylokul, boronis hamasatvan. Asin cümat olyan. Martka gınatme, martka çi gınatme. Bu hastas paralolini. Varki boronis okeloşini çınavar zoyan kartar. Harakatsi yeni gerot gülük, gerot hoskit. Harakats gerot gülük, gerot hoskit. Yedeki hinge. Kogulur sırtı ve iloçya albabim ne? Biraz anvol sırtı. Kogulur sırtı ve iloçya albabim ne? Yer koyum astı çanak bir kastayır. Yer koyum astı çanak bir kastayır. Kamen çanak bağlıyor diye zanika çarçıçıyır. Anika koşşavi mire peki uğe. Çanakçı Tüm kaçki tafçe imastun miriniz. Tüm kaçki tafçe imastun miriniz. Աս գրված է, տիրոշ մե վախեցին ու չարություն է երկաշվել, ասինքը կու ջղերուրդ, ջրուղերուրդ, ասինքը առողջություն և կոսկորներուրդ պարախություն կլինի։ Հառա հինգերոտ խոսքի վրա ուզում են կանգարնեք, որ բոլոր ու գրված է, բոլոր սրտովը տիրոշ ապավին և կուրմաստությանը մի վստահիր։ Ստեղ պետք է մենք հասկանանք, արդյոք այդ իմաստությունը, մարդկային իմաստությունը, օգնում է թե խանգարում է, ստեղ օրնային է գրված է խանգարում է, մարդկային է, ոչ թե երկնային է, մարդկային իմաստությունը միշտ էլ խանգարում է, մարդկային իմաստության մեջ երբեք լավ բան չես կարող պատրել, որովհետև Հակոբոսն ասում է ուշադիր եղեք, կամ վերին իմաստություն, կամ ներքև իմաստություն, վերին իմաստության մեջ սրբություն կա, օրդարություն կա, բարկություն կա, շատ անգամ հավատացյալներ կա տեղերը խառնում են, մի խառեք, տեղերը մի փոխեք, գրված է ներքևին է, որը ներքևից է, որը շնչավոր է, մարդ շնչավոր, մարդկային է, դիվային է գրված, դիվական ու շնչավոր է, եթե մի բանը դիվական շնչավոր է, դրա մեջ երբեք հոգևոր բան մի պատրեք, իսկ վերին իմաստությունը սուրբ է, խաղաղ, հեզ, լուր, բարի պտողների ուրեցում, անկողնասեր և անկեղծ, և արդարության պտուղը խաղաղությունով սերմանն է, սեր մանվում է նրանց, որով խաղություն անում։ Թո աստված օգնի, ունենանք վերին իմաստությունը, այս իմաստությունը խանգարում է, ես իմաստության մեջ կասկածներ կան, հուսահատություններ կան, ամեն վատ բաներ կան իմաստության մեջ, որը գրված է սուրբ հոգեմիջոցով, քո իմաստությունը մի վստահիր, մի վստահիր, եթե սովորաբար մենք նայում ենք, գիտեք, կյանքի տարիների փորձառության վրա է հուսին իր, գիտեք սուրբիկը լավ գիտես, դրա վրա էլ հուսին իր, ես սուրբիկը լավ գիտեմ, եթե լավ է, որ լավ գիտես, բայց պետի ապավինես, պետի վստահես, եղբաներ կուրեր, կարող ենք ասի ես շատ ավոտի կյանք եմ ապրում մյուսը, բոլոր բաների մեջ, իրոջը պետի ապավինես, հենց որ ապավինեցին արդեն արդյունքը մեծ կլինի, աղոտների արդյունքը լավ կլինի, ծողերի աղոտքը լավ կլինի, մենակ ապավինիր, դու կարող դու աղոտքի կյանք ապրես, բայց ինչ որտեղ քո վրա ուստենես, քո վրա, եդի նորից եմ ասում չի ուգնի, երկու անզավորություն պոեզի մեջ, կոպեի մեջ հանդվը միրան, մեկը որ շատ գիտելի կոնի, մեկն է որ կյանք խոսք կոնի, ամս իրա մեջ կյանք կա, գիտեք որ չէ, կամ որ սովորաբար մարդկային գիտելիքները գաղապարի մեջ լիքն են, բայց սիրտը դատարկ է, բայց կամ ոման որ սիրտը լեցված ասող խոսքով, են որ է անզավորություն է, որ սովորաբար գիտելիքներ ունի, գիտեք էդ եղբորին ճասում, եղբայր ճան ասմար, ես ինքան լավ գիտեմ սուրբ գիրկը, որ կարող ենք սուրբ ասող խոսքով տանել քեզ եմ ծվել դուպիկը, դուպիկ, բայց էդ եղբայրը համեստ եղբայր ասմար, բայց մի բան գիտեմ, ես լավ եմ հասկանում, որ աստծո խոսքը մարդին դուպիկ չի տանում, դուպիկից է անում, դուպիկից անում, դժվարությունից անում, նեղությունից անում, փորձությունից ազգում մարդին ազատագրում, ես ոսով եղբաներ կուներ, դրա համար պատական չի, եթե սովորաբար մենք նայում ենք, նայ տեսեք, Պետրոսի մոտ, Պետրոս մնչխի դերը թույլ տվեց, միայն ճանապարհով Պետրոսը հասկացավ, երբ որ հանդրադառնում ենք, տեսեք, մի բան չի որ գրված, միայն մի բան, ստեղ Պետրոսի համար ինչ է գրված, ժամանակի պատճառով ուզում եմ ուղղակի թեկուս համարը չեմ ասում, սկզբից գրված Մատթեոս 26:30, Հիսուս Քրիստոսը Տերը, որ ասես մենք խաչեն, ինձի խաչեն, ինձի դիտ վերջ հրջող սպանին, Պետրոսը ասեց հետևյալը, թե պետ ամեն արքովրայով կայտակնին, բայց ես բնավ պիտի չկայտակվեմ,
Սա գրված է Մատթեոս 26:30-ից։ Մարկոսում 14:27-28-ը գրված է։ Նորից Պետրոսն ասում է. «Բնդում եմ ասում եմ, բնդում եմ ինքը, թեև քեզի հետ մեռնելը պետք լինի, բնավ քեզ պետք չթողնեմ, ինչ թողնեմ քեզի»։ Ուկասում գրված է 22:33, 22:32 Ուկասը. «Տեր, ես պատրաստ եմ քեզ հետ բանդ երթալույա, ու մեռնելը»։ Սա ասում է Պետրոսը։ Եր խոսքերը բոլորն ասել է Պետրոսը։ Իսկ Հովանավ է տարում գրված է 13:37, 13:37. «Ես իմ կյանքս առ քեզ համար կդնեմ»։ Բայց վերջում չի հավատ։ Այդքան խոսքեր Պետրոս ասել է, ապավինեց իրան, վստահեց իրան, վերջերջում դա, վերջերջում հաստատողության վրա, վստահեց իր անձի վրա, որ ես բոլորը ուրանա, ես չեմ ուրանա, բոլոր աշակերտները չեն, բոլորը կարող են ասել թողնել, բայց իմացի մեկը կանգնած է կողքը, որ չի ուրանա, չի թողնի քեզ, բանդ էլ կգնա, մեռնել էլ կգնա, ես բոլոր խոսքերը կարդացի, բայց ինչ եղա, բայց տեսնում եմ, որ ես եմ ասում, վերջերջում ուրացավ ինքը, գիտեք ինչքան վտանգավոր է։ Եկեք հիմա մի աստող խոսքի համացան, նա ինչի մեջ ապավինենք իրականով զորությանը։ Եսեք ստեղ Պողոս առակրել մի դեպք պատահեց։ Սա գրված է առաջ հարկման կորինտացիս։ Երկրորդ կորինտացիս թող շատ չեմ ներկարացնեմ։ Երկրորդ կորինտացիս առաջի գլուխ 8 խոսքից, առաջի գլուխ 8 խոսքից։ Վասնզի, դարեղենը Պողոս առակրել ինչ-որ մի դեպք է կատարի։ Վասնզի Ասիայի մեջ մեզի պատահած նեղությունների վրայով չեմ ուզել, որ չգիծող լինեք եղբայրներ։ Չգիտեմ, որպեսզի չիմանաք, որ այսպիսի բան է կատարվի, թե մեր կարողությունը շատ ավելի ծանրաբեռնվեցան, մինչև կյանքներ սա անհույս եղան, ինչու մի դեր կկատարվի, բայց մավան վճիռը մենք մեր վրա պահեցինք, նորից եմ կարդում, բայց մավան վճիռը մենք մեր վրա պահեցինք, այսինքն երջորջով պտի մերն ենք արդեն, այնպիսի հեմք եղել, որպիսի ինքներս մեզ չապավինենք հապաստծով, որ մերնները կարուցանեն, որ այնպիսի մեզ մավանը մեզ պրկե, ծոգը պրկե, որոնք հուսանք տետակավին պիտի պրկե, մեզի համար ձերերած աղոտքի օգնականությունովը, որպիսի շատերու աղոտքի պատճառով, մեզ եղավ շնորհքի համար շատերեն գողություն տրվի մեզի համար։ Ինչպես կորտություն եղել, ինչպես դժվարություն է կատարվել, որ պետք է մեռնեն, ուրիշ ճանապարհ չկա, մավան ճիղը մենք վրա պահեցինք, դրա մեջ դերը սովորացնում է, որպեսզի դրա մեջ էլ մենք ինքներս մեր չապավինենք, ուրեմն հիշում եք այդ դեպքը, այդքան հարվածներ Եգիպտոսում, այդքան սարսափելի վնասներ, առաջնորդները խտնվեցին, երբ որ ասում են ծովի մոտ, մենք տեսանք, որ փարավոնը զորքով գալիս է, խոտորի, խոշի ուժը դերը, եւ ապտել ասված չեն դե ժամանակ, ու կարկերով ձիավորներ, որ գալիս են խոտորիկը, ժողովուրդը շփոթվեցի, Մոսեսը շփոթվեց, եւ Աստված ինչ ասեց, Մոսես, ինչես կաղաղակը, ինչես շփոթվեցի, բայց երկա բանալուս հետո ամբողջ Եգիպտոսը հավիվեր ձեր պատճառով, ձեր բռնության համար, ինչես շփոթվել, ես ին Աստված է, որ չեմ բերել ձեզ կործանվել, դեզ շփոթվել, եղբայրներ, քույրեր, մի բան խնդրեմ ձեզ, կյանքում կլինի պահեր, ամենակրիտիկական են, որ չէ, որ մտածես, հուշ չկա, ին ժամանակ դեր հայտնվել, որպեսզի փառավորվի, որպեսի փառավորվի, մարդան մայրամ սպասում է, որ կա Հիսուսը իր աղբյուրը բուժի, դրանք սպասում ասին, դու շացրեց իր աղբյուրը, դու շացրեց իր, երբես ասեցի, դու ժամանակին գայիր, դերը չյու շացնում, մենք եք երբես կարծում, իբրդեր դերը մում միկուց է չի լսում, դերը միկուցում շացա, ոչ, եղան ծաղրում էր են բաներին, ինչ ասում է, բաղն պարտողներին, ասում էր ուժեր կանչեք, միկուց է զիրազված է, կնած է, միատ կրնգերից արտանա, ճանապարհի մեջ թողնի ճանապարհի քայլելը, վերջեր չում, միկուց է խորդակճան մեջ է, որ իմանդ կա, ծաղրում էր, իրոք որ ծաղրանքից, դա է դա, բայց ինչ արեց, կարջ միատ ավոտ կարեց, երանի կեզ ավատացա, որ կարողան մեզ համնը վիճակների մեջ, հայացքը դիլոջողը, միատ եղկար Եկ ասես մանկա եղբայրուսից, գնաց էր մի քանի տեսնուկներ է, մանկան բան չին ասում, բրոնցքը, ես մի գիտեմ, բժիշկներ են ես, բաներ կարդեն վախեցնում են, արդեն հետք վախեցնեն, ես մենեք ասում են, բժիշկները վախեցնում են, իրար ձերկից փախցնում են, հետի իմացեք, ստեպից վախցում են, իրար ձերկից փախցնում են, մեկը մեկին է պաստար, մեկը մեկին, ասես եղբայր ջան, ասես գնա միած սիտը, դիվը բնած դիվոջ առայ բաց, երբ հուշ չկա, մի քանի տեղ նկար անվել են, վերջ գնա հույսը տիրոջ վրա, գնա աղոտ կար, երբ համաս կարաց է, ասմա մանք այս պատ մնաց ասի, Հիսուի ճան, ես չեմ գարես խարջ է, որպես բժիշկ եմ, որպես խարջ եմ, որպես խարջ եմ, որպես խարջ եմ,
sonradan edelim uçurasaz. Bir tam kesin ya da bol kettiğe birleşkin. Aslında aşkodan gittik aslında birleşkin. Ulan uçun zihan büyürme. Hemen aslında bunun sebebi bana bu gelaz. Bir kanı test olabilir. Kristos'u bir kanı çıkabilir. Ama ne zandır kritik akan payı burada tazmesi bu iş çıkar. Haydi de deli haline bulma. Kıbrıl kafa parmağını sevurum sendüme. Hedef poğulun ne istedim orada bir bazı. Haristlıcan bile sahmışsın. Puç haristlıcan bile huysu inenek. Ya da senin profesörlere, hipokatörüyle duyduğum aslında hiç kan şadı ile afiliç, he? Afiliç yok derlerim. Bir de o derler olsa hiç de bir desinlik bu. En laf popülasyonları bir hektardır. O hamasın bir kamerasını çok devir borlu ile aldı diye. Herkes var. Verme. Gidin de ben verme olmuşum. Popülasyonu kırmıyor. Bak hiç baktın rehabilitasyon. O için hiç çıkmaz. Bunlar hep derleri pak verin. Yer dur çıkar. Hiç kan pak edesin, hiç kan takdir çıkmaz. Kami doğru bölüm ispatsı, bir ispatsı. Diğer ispatsı ne? Ben de size babası anakkab içerisinde görüyorum. Size hitarki ile Timoteos'in içe görüyorum. Kartım hem içen bir şadvananın etsizsiz. Ama şatasın zev vazgası. Kırmaza, aracı tok Timoteos, veci ile bülok tasyot hoskiz. Aracı tok Timoteos, veci tasyon, tasyon der, veci tasyon. Ays aşağının neç, harbos diye oluyorum. Patvertur, patvertur. Bu çapartanın divanı stuik Haristikcan vera Hristiyle çetenin anı stuik Haristikcan vera Hristi çetenin hapakentani aso vera bu amen bannesi hiç anı amen bannesi aratörün uda vareleru bari gortze bari gortze varistan arata zerin yemurişi gidoy derin hagort linen bari him ganzen anzernun Հանդերձավի համար, որպես հավիտնական կյանք ծերծկել, ինչ մարգարիտ խոսքերի դրա, ինչ մարգարիտ խոսքերի դրա, թողաստան ձոգը մի երբաներ կուրեր, երբ որ սովորաբար տեսեք, հետ հրաշկը որ կատարվա, Հեվինչ ինչ էր ասում, անան գրվածա, աղոտքի մեջ լեզված սուրբը գվասեց, մերցնողը, ողջնցողը, կենտանասնողը, գրեզմանը ճեսնողը, վերհանողը, ցածրասնողը, բարձրասնողը, հետո հարստացնողը, աղկատացնողը, ով է դերն է գրած, դերն է վերջանայոն, երրորդ մասին քրիկներ տեսան, կանգնեցին վերսնեգիրան, բեթելու պաշտամունքին անց ճանապարհին չասնենք. Երկու տարեց քրիկին, ասես մանկ ռեխտա է, եմ է քրիկ, ասես գիշեր է որ երնում աղոտքի միշտ, միշտ աղոտքի մանը, հետո սնան դյուր էր ասեցի, դեղ խրտեր իսուրջան, իմ աղոտքին պարապանում չեր Երբ ես կեզ հետ եմ խոսում, սարդից ես մեղր է խոսում։ Իմոր դրոչ ես խոսում ենք մեղր խոսում։ Եթե բամբաս եմ չարամոս եմ, երբ ենք մեղր չի ոսում։ Եղբան էր կուլ, իրանի հավատացյան ես ես ուրախանմ Ամին պանի մեջ նախանձավոր են, պապակը շատ մեծ է, ուրիշտ էրը գնեց ունցոր կնած են իրեն, նորից եմ աստ, հմրած ունցոր, եղբան երկոր, եթե մարդը վրավատ Հիսուս, որ ներկան, ունց կան չի, արտանության վրա է գուսը դնանք, ինչ որ բարեգորդության վրա է, ոչ, ամեն ինչի մեջ հետ էք որոր բարում որացեք, միայն ապավին է, որ տերեք է սիրում է, տերեք է չի թողն է, եղբան երկուր էր, Պետրոսի մրտկով հավորդովոսով իմացիք, ետ ես էր մեր, դու իրենի չեր կնա, այս պետրոսը նիկոցի հարցարդ կնել, ով նսեց է մեկ է մոտ,
Böyle sesler o insan zarkancı, böyle sesler. Sesi diyor, ayo, hadi kalmış şu işte. Lekhane iş kuleyiz. Yürüş bu desman kez bu işe. Yürüş seyre kira koyunay. Marka inç hissa. Drama lekek, niş apahine. Sen açker harre kira. Marka maydan, açker tıkas fasine. Lekek, hiç bu sefer nikahta. Gide mor sirume, hazar olsun. Hiç çeka, hiç çeka. Batatsa, batatsa umera. Artı ne kanasın bu şey. Ասես մարդա, ես եմ հարույթյունը կյանքը, իմ ձերքն է, ամեն ինչ հանջում ես է տրված, կհավատանց, ասես կհավատանց, բայց չհավատանց, ասես շրտունքը, բայց չհավատանց, նեն կարող է շրտունքով ասենք, բապավին ենք ես, դեր վստահում ենք, բայց այդպես չի, դեր գիտի մարդու սիրտը, եղբայրներ քրեն, խնդրում եմ ձեզի, որ երբ ուրախոտ եք կամ սպասեք, սաղմոսում դրված է 40 սաղմոս սպասելով, սպասեց, ոչ չի գրված ինչ կան, երբ որ սպասեց միջը վերջ, գրված է տխմարից դերը կամից կամ, կոբից անեց, տխմարից կամից անեց, ոտքերը մեն իրավը զանգրացեց։ Նայն տեսեք Աբրահամի մարդու գրված հավատքի հայր է, բայց պայղամ իրեն չսպասեց։ Ովքեր որ չեն սպասում տիրոջ կամքին, տիրոջ արածին, Աբրահամի նման Իսմայել է ծնվելու, պրոբլեմ է կունենալու։ Աբրահամը չսպասեց, Իսմայել է ծնվել, ինչքան պրոբլեմ առաջացավ։ Միջև դուրս չվռնդեց, ոչ մի բան չվաճեղավ նա։ Եկեք սպասեք, որ Իսմայել չծնվի։ Որպես ինչ-որի խոստում կլինի, տիրոջ խոստումները կատարեն։ Եղբայրներ քույր, կողքից կգան կասեն, այսպես կասեն, այնպես կասեն, սենց արա, սենց արա, սենց արա, ասա չէ, ես սպասի դեր տիրոջը, մի չէ վերջ, ու տեսեք տիրոջ կորցել է Երևան, քո իմաստությունը մի վստահի, հապաղին տիրոջը, վստահի տիրոջը, Քրիստոսով եղբայրներ քույր, բոլոր քո պրոբլեմների մեջ, դժվարության մեջ, միշտ դառնա դացի, ոչ թե աղոթի ու անդադ վախի մեջ, դրանց մի բան կլինի, հիմա մի բան ասեմ ձեզ, ժամանակին դա տեսեք եղավ, մի խնդրում արսեր ասեմ ու մեկ աղոտին, մի տեսեք եղավ, վերջում ուրաղոտ կարեցի որսել եմ արդ, մի քուրիկ տեսեք տեսավ, ասնա տեսավ, մի հատ սենյակ էր, հուսափայր, վերևում այդ սենյակի վերջում Քրիստոս նստած էր, մենք ամենս, պետի դրով ներս մտնենք, ամեն մեկիս համար վերներ կա, փոքր է, վերների նման, մեկի մի մեծ, մեկ վեշ, մի վեշ է, ծանրություն, մեկի փոքր էր, երբ որ ներս եմ ընդրնից, Դեր ընդերից ասվեր, թապեք այդեղ, եկեք ինձ մոտ, թողեք, եկեք, եվ թողնում էին, գրմեն Քրիստոս մու շարկով, գիտես մի շարկով, ամբոշ խումը, դերը կաջալիրում էր, հորդորում էր ասվեր գնացեք, ես ձեր ոգսերը վերցեցի, ոմանք ուրախությունի� բայց չվստահեցին, իբր թե ապավինեցին, բայց չապավինեցին, այսա գործնական որոշ հոգիները, մտքեր են դունեցին, եկան իրանց ծանրությունը վերցեցին մերացին, որ մենք մեկ են այն լեսնում, եթե ճամրուկը, հետո նմա որ վարանեք ամեն մեշոգիցի չենք ինչ ասնում, դե նմենք հանգիստ, մեկ են այն մեկ են լեսնում ենք, ինչքան պատկանի, որ վարանդը տեսնի, որ թե մեշոգը մեջքիք մնացել, կասեն, բայց դիմեք են այն էջ, հանգիստ լստի, հոգևոր կյանքում այդպես են շատ անգամանում, իբր թե հանձնում են, բայց չենք հանձնում, եկեք այս խոսքը որ կատարի, Իրոնջ է ապավին երկը բոլորջ ճանապարնեն էչ, նա կոշամիրներ է, եկի ուղղի, ու եմ աստիճան է, մի վստահի, եկե խոնարեն դիրոջան։